Եկանք ավակ շաբաթ։ Շաբաթ, որ մեզ պատմում է, թե ինչքան կարևորություն ունի մեր քրիստոնեական ճիշտ հավասարաչափ ընկալումը եւ ընթացքը։ Եվ այսօր հիշատակում է քրիստոնեության մեջ ամենադաժան փաստերից մեկը՝ Հուդայի մատնությունը Քրիստոսին։ Այս առիթով անդրադառնանք մի ճշմարտության, որ եթե մենք Սուրբ գրային ճշմարտությանը ականջներս լայն բացած պահենք և հավատարիմ գտնվենք մեր դավանանքին, ոչ մեկս Հուդայի անիմաստ համարձակությունը չենք բանեցնի, որը ինչի դատապարտեց Հուդային։ Ինքը իր վաստակով ընդամենը մի ակարակի տեր եղավ, որտեղ անմիջապես դժողքն էր խուժած իր մարմինը դրվեց։ Սա էր ամբողջ Հուդայի վաստակը։ Երեք երկարաձիգ տարիներ, որ Հուդան շրջեց Քրիստոսի հետ։ Երեք տարիներ, որ Հուդան տեսավ, 12-ից ոչ մի տարբերություն չունի իր անձը Քրիստոսի համար։ Բայց մարգարեական խոսքը տառացիորեն չընկալելու, չընդունելու համար դարձավ աշխարհի ամենապախարակելի կերպարը և Բելիարի ամենասիրելի ընկերը։ Հիշում եք, Հիսուսը քանի անգամ փորձվեց այս աշխարհի իշխանի ձեռքով։ Իր առաքելության սկզբից մինչև խաչելության վերջերը ինքը փորձվեց։ Հիշում եք, երբ Հիսուսը սկսեց իր առաքելությունը, սկսեց իր մկրտությունը։ Գնաց, մկրտվեց Հովհաննես Մկրտչի ձեռքով, որից հետո անապատը տարվեց, որտեղ 40 օր ծոմապահության ընթացքում փորձվեց աշխարհի իշխանի ձեռքով։ Մեր հայրապետները, որ կարելի է ասել, պիտի ամաչենք էլ ասենք, որ մենք ձեր հետևորդներն ենք, այնքան էին լցված Սուրբ Հոգով, հաճախ նշում են, որ ինչու հենց ուտելու առաջի փորձը եղավ ուտելը, որովհետև մարդը ուտելով մեղանչեց։ Ու այս աշխարհի իշխանին թվում էր, թե ամենքի հետ կհաջողվի ուտելով հաջողության հասնել։ Հենց ասի այս ուտելիքը, կարիքը կլինի ու կփորձվեն և կտապանվեն ու չեղավ։ Հետո եկավ շատ ասպարեզներում, փորձողը իրեն մոտեցավ, և Քրիստոսը հայտարարեց, որ գալիս է, բայց իմ վրա բռնելիք տեղ չունի։ Ու մենք տեսնում ենք, որ այս փորձողը մեր բոլորին մոտեցել ու մոտենում է, և շատ զգոն պիտի ապրենք այս հավատի կյանքը։ Այսօրվա մեր եկեղեցին երկու ընթերցանության տեղ ունի։ Մեկը Զաքարիայի մարգարեությունը, 11 գլուխ, 11-ից 14 տները, որտեղ պատմվում է, որ մարգարեական խոսք է եղավ, որ մեկը Քրիստոսին մատնելու համար արծաթով պիտի ծախի, և այդ արծաթով ընդամենը պիտի առնվի մի ակարակ, և այդ ակարակը պիտի լինի իր գերեզմանը։ Եվ մենք տեսնում ենք նաև, որ այդ փորձողը նաև Գեցեմանիի պարտեզում էր մոտեցել, որտեղ մեր տիրոջ լարումը անտանելի մեծ էր, քրտինքի հետ արյունել էր դուրս գալիս, քանի անգամ հորը խոստովանեց, հոգիս հոժար է, մարմինս տկար, բայց ամենավերջին ու գեղեցիկ խոստովանությունը թող քո կամքը լինի։ Եվ մենք տեսնում ենք, որ այս Զաքարիայի մարգարեական խոսքը լինելով, Հուդան 3 տարի Քրիստոսի բերանից, որպես Աստծո բերանից,
լսեց ամբողջ ավետարանական խոսքերը եւ դրան պլյուս միշտ Քրիստոսը իր խոսքերը հիմնավորում էր հին ուխտի մարգարեություններով, բայց ինքը հաշվի չառավ մարգարեական խոսքը, չմտածեց թե ինչ է անում։ Եվ հիշում եք ինչպես եղավ այդ մահկանցությունը, որոց Սիմոնը Հիսուսին հյուր էր կանչել, սեղան էին նստել, եւ եկավ մի կին, ով էր այս կինը, աշխարհի ամենաարդար կինը, ամենասուրբը, չէ, բայց մենք տեսնում ենք, որ իրական Քրիստոսը մեղավորների համար էր եկել։ Եթե որևէ մեկս մեր մեղքերից լիարժեք չմաքրվենք, դատաստանի օրը չենք կարող ասել. Հիսուս, ախար դու իմ համար չէիր եկել, եթե եկած լինեիր, անպայման ես քեզ կդառնայի։ Քրիստոսը ամեն տեսակի մեղավորներին նշում է ու ցույց է տալիս իր գերագույն հարգանքը այս մեղավորների հանդեպ, անգամ հարգանքից ավել հայրական սերը մեղավորի հանդեպ։ Այս կինը եկել է, եկել է, ինքը լավ գիտի ինքը ով է, հասարակությունը ինչպես պիտի իրեն ընդունի, բայց իր ուշու միտքը Քրիստոսն է, ու բերել էր իր ձեռքը ունեցած ամենաթանկ արշեք յուղը, որը ինչ արեց, այդ սրվակը բացեց ու քսեց Հիսուսի ոտքերին։ Շատերը ափսոսացին այդ գնի համար, աշակերտները առարկեցին, որ ինչու էս կորուստը, չէ՞ որ աղկատներ կան մեզ հետ, կծախեինք աղկատներին, իշկան կերակուր կառնեինք։ Այստեղ մենք տեսնում ենք, որ աղկատներին խնամելը լավ բան է, բայց մենք կյանքում ունենք ավելի լավ գործեր են, որ պարտավոր ենք անելու մեր տիրոջը պատիվ տալը։ Եվ այս կինը, այս թանկարժեք յուղը, երբ քսեց Քրիստոսի վրա, երբ բոլորը ափսոսացին, Քրիստոսն ասում է, որ ինչքան ավետարանը պատմվի, այս կնոջ արարքը պիտի պատմվի, ինքը շատ մեծ բան արեց, ին մարմինը օծեց, ինչի համար, թաղման, մահվան համար։ Եվ տեսնում ենք, որ Հուդան սրան էլ ուշադրություն չի դարձնում, որ առարկությունները լինում են, Քրիստոսը առարկություններին անպատասխան չի թողնում, բացատրություն է տալիս, թե ինչու չափսոսալ, որովհետև շատ մեծ մի բանի էր գնում Քրիստոսը, գնում էր մահվան, գնում էր թաղման, և ում համար, ին, քո, նաև Հուդայի, եթե Հուդան անձամ իր մատնիչությունը մինչև վերջ չփախտեր ու չմնար իր ասածի վրա։ Հիշում եք, Պետրոսն էլ մեղանչեց, կարելի ասել, Հուդան մատնեց, Պետրոսն ուրացավ, բայց ինչ եղավ, Հուդան երբ մատնեց, երբ տեսավ այդ դաժան ծեծը, հալածանքը, թուքը, նախատինքը, այստեղից ընտեղ Հիսուսին քաշտալը, դատեր անելը, ընդամենը ասաց, ամեղարյուն մատնեցի, չասաց ես սխալ բան արեցի, ես մեղք գործեցի։ Բայց Պետրոսը, երբ իր ուրացումը հավի երեք անգամ կանչելով հիշեց, դառնապես լացավ, լացավ, և որ ամենախորը զղջումն ու ապաշխարությունը ապրեց, իր և Քրիստոսի հարությունից հետո Քրիստոսի զրուցից ենք հասկանում, որ ասում է, Պետրոս, դու ինձ սիրում ես, երեք անգամ հարցրեց, դու ինձ սիրում ես, երեք անգամ պատասխանը ստացավ, այո, Տեր, դու գիտես, որ սիրում եմ, բայց վերջինը ավելի հիմնավորելու համար ասում է, ամեն բան դու գիտես, դու գիտես, որ ես քեզ սիրում եմ։ Այսինքն մարդուն կեղծելը հեշտ է, Աստծուն կեղծելը հեշտ չէ, և ինքը ընդունում էր, որ այդ Հիսուս Քրիստոս, Աստծուն միածին որդի կոչվողը, նույն ինքը Աստված էր և ամեն բան գիտեր, ու գիտեր, որ ինքը այդ սխալը արել էր, բայց
մարդկային թուլության, մարդկային, ոնց ասեմ, ճկուն միտքերի փրուզե բանեցնի, չեմ ասի ճանաչում եմ, բակից դուրս չեն հանի, ես տեսնեմ իմ տիրոջը ուր են տանում, բայց ինքը դարավ, ինչ, ուրացող, բայց ուրացումից հետո անմիջապես զղջումը, Հիսուսի մի հայացքը հերիք էր, որ ինքը Հուդայի նման չասեր, ես անմեղ արյուն եմ մատնել։ Տեսեք, մեր եկեղեցին ապաշխարություն բառը շատ լավ է բացատրել, շատ լավ է նկարագրել ու շատ լավ է հրամցրել մեզ։ Հիսուսը իր քարոզը սկսելու առաջին խոսքը եղավ ապաշխարեցեք։ Եվ մեր եկեղեցին այս խոսքը Քրիստոսի ավետարանի հիմնավորումներով մեզ ավելի մատչելի ձևով հասկացնում է, որ ապաշխարությունը ոչ միայն իր մեջ պիտի ունենա խոստովանություն, զղջում, այլև պիտի ունենա դարձ դեպի Աստծո։ Երբեմն մենք էլ ինչ-որ բաներ ենք անում, որ նման են խոստովանության, զղջման, բայց մեր քայլերը ապացույց չեն, որ մենք հասկանալով այդ խոստովանությունը, զղջումը, ուզել ենք անպայման Պետրոսի նման դառնանք Քրիստոսին, ոչ թե Հուդայի նման միայն մնանք կարճ հայտարարությունով։ Կամ տեսեք, Հուդան ինչ արեց։ Նախ համար առաջին, եթե ինքը շատ սրտանց էր իր զղջումը, ինչու բաժանվեց 11-ից։ Պետրոսն էլ ուրացավ, չէ՞, բայց նա Քրիստոսի ընտրած աշակերտներից մի վայրկյան իր կյանքը չպատկերացրեց հեռու հեռավոր։ Եկավ ու միացավ այդ խմբին, խումբ, որը ինչ արեց, մինչև Պենտեկոստե հրյաներից հալածված, սոված, ծարավ, հակված էին մնում սենյակներում, համաձայն եք թե չէ։ Եվ Պետրոսը մնաց այդ խմբի մեջ, իսկ Հուդայի զղջումը իրեն տարավ ուրիշ գործարքների։ Ինքը արծաթը վերցրած հետ ա գնում, ինչու ես գնում, դու ուզել ես այդ մարդիկ էլ տվել են։ Դու քանի անգամ 3 տարվա մեջ Քրիստոսի բերանից լսեցիր, որ ովքեր են ճշմարիտ հավատացյալները, ովքեր, որ հնազանդվում են Աստծո կամքին ու հպատակում նրա բոլոր պատվիրաններին, չէ՞։ Ինչու գնացիր են տեղը, որտեղ Աստծո պատվիրանն ու Աստծուն հպատակվելը չկար։ Չէ՞ որ 3 տարի դու միշտ քահանայապետների, դպիրների, փարիսեցիների, սադուկեցիների վերաբերմունքը տեսել էիր Քրիստոսի նկատմամբ։ Ինչու գնացիր ընկերացար նրան հակադրվողների։ Այսօր էլ մի բան հիշենք։ Շատ լավ բան է, որ մարդիկ շատ բան իմանան, բայց ամենալավ բանն է, որ մարդիկ այդ իմացածը պահեն ու գործադրեն։ Ուրեմն մի ավետարանիչ մեկնել է Քրիստոսի Մաթեոսի ավետարանը, և հունարեն բնագիրն է օգտագործել։ Ուրեմն, երբ Քրիստոսը ասում էր, ես եմ Տերը, ինքը գիտեք ինչ է ասել, ես գերիշխան Տեր եմ, ինձնից բացի ուրիշ մեկին իշխանություն տրված չի։ Հունարեն բառը այդպիսին է, որ ինքը օգտագործել է։ Երկրորդ բառը, որ էլի Տեր իմաստով, որ հայերենում բոլորը թարգմանել ենք Տեր, նշանակել է, որ ինձնից բացի ուրիշ իշխանություն չկա, ով որ գա ինձ հպատակվելու, ես նրան կընդունեմ։ Եվ ասում է դրա համար է, երբ Քրիստոսը քարոզում էր, հիշում եք ավետարաններում քանի տեղ է հիշատակվել, որ շատերը թողեցին ու հեռացան։ Ինքը ասում էր, ես գերիշխան Տեր եմ, ես մենիշխան Տեր եմ, ով որ կգա ստրուկի նման ինձ հնազանդվելու, ես նրա Տերն եմ։ Շատերը մտածում էին, ինչի՞ պիտի գանք քո ստրկությունը ընդունենք։ Իսկ դա գիտեք ինչի աննման,
Որ Աստուն ասենք, ինչի պիտի ես քո գերակայությունը ընդունեմ։ Դա նման է, որ Աթամն ու Եվան եթե մական պարտեզում ինչ արեցին, Աստծո արգելած պտուղը կերան, առան հաշվի առնելու թե Աստված ինչ պայմաններ ասել, եթե ուտեին, ինչ պիտի լինեին, պիտի մեռնեին։ Եվ Հիսուսը այս տեր բառը օգտագործելով հավաքում էր իր հետևորդներին։ Հետևում էին միայն այն մարդիկ, որ մտածում էին, դու իմ տերն ես ու իմ Աստվածը, այո, ստրուկի նման էլ կհետևեմ քեզ։ Եվ Հուդան էլ 3 տարի անընդ մեջ լսեց այդ բառը, ու բոլորիս թվում է, թե ուրեմն ինքն էլ սրտում հոժարություն է ունեցել, որ հետևի։ Ես չգիտեմ, ունեցել է թե չէ, բայց մի բան գիտեմ, ինձնից սկսած, բոլորովս վերջացրած, հանուր աշխարհի մարդկությունով վերջացրած։ Եթե այսօր դու կանգուն ես հավատի մեջ, մի վստահի քեզ, կարող է դու էլ Հուդայի նման ընկնես, դու Քրիստոսին ապավինի, որ միշտ քեզ կանգուն պահի, իսկ Քրիստոսին երբ ապավինում ենք առանց մեզ ապավինելու, այո, ստրուկի նման ընդունում ենք Քրիստոսի գերիշխանությունը մեր կյանքում։ Պատկերացնում եք, ժամանակին Սողոմոնի պալատի ծառաները ինչը պարտությամբ շրջելիս կլինեին մյուս իսրայելացիների մեջ, որովհետև ամեն օր Սողոմոնի երեսն էին տեսնում, Սողոմոնի պալատի մեջ էին ու նրա ամեն հարաբերությունը նիստը կացը տեսնում, լսում, վայելում էին։ Եվ Հիսուսն եկավ, ասում է, Սողոմոնից մեծ մեկը կա ձեր մեջ։ Այսօր է Սողոմոնից մեծ մեկը մեր մեջ էլա։ Մենք ոնց ենք վերաբերվում։ Արդյոք ստրուկի նման տերունական աղոթքի քո կամքը լինին, ասելով են գնում, թե դեռ որոշումներ են կայացնում, դու էսպես կասես, ես էնպես կանեմ, դու սա կսովորեցնես, ես իմ մտքի թելադրանքը կգործադրեմ։ Մենք բոլորս զգուշ պիտի լինենք մեր մտքի թելադրանքներից։ Ինչու՞։ Ամենալավը, եթե դուք ձեզ լավ ծանոթ եք, պիտի համաձայնվեք ինձ հետ, մենք մեղքն ենք գործում։ Ինչու՞։ Ծնունդով մենք մեղանչական բնություն ենք շառանգել։ Անգամ մեր Հովան Մանդակունի հայրապետը մեզ ուշադրություն է հրավիրել տվել։ Երեխան, երբ սկսում է որևէ շարժում անել, առաջին բանը, որ բերանը արդեն կարողանում է ձեռքը չի տակ բերանը տանի, ինչ ձեռքն անգնում բերանն է տանում։ Սա ասում է նաև, որ այդ ուտելով մենք մեղանչեցինք։ Երկրորդ բանը, երեխան երբ խոսել է սովորում, առաջին բանը, որ ինքը սխալ բան անի, անմիջապես գցում է ուրիշի վրա։ Ամենապարզ բանը, երեխային, որ հարցնում ես, ինչի ես տակը թռչել, իրավական ասած, ինքը գիտի, ասում է, ես չեմ արել, ինչ են, ինչը ցանկացածը բացի իրենից։ Կամ եթե պատահական մի բան սեղանի վրայի չուտա, էլի ինքը շեշտում է, ես չեմ, էս ինչ է, էն ինչ է։ Սա մեր աթամական բնությանը շատ հարազատ վիճակ է։ Բայց Քրիստոսը եկավ որպես աթամ, հա, երկրորդ աթամ, որ մենք մեր կյանքը շտկենք Քրիստոսի իմացած ձևով, այլևս չմնանք հին մեղանչական աթամի մեջ, որի մեջ Հուդան էր, ինչքան էլ 3 տարի լսեց ամենասքանչելի քարոզները, ինչքան էլ որքանի անգամ յուրաքանչյուրը ասած կլինենք, Երանի ես Հիսուսի ժամանակներում ապրեի, մի օր էլ ես իրա հետ շրջեի, մի օր էլ ես մասնակից լինեի իր բերանից դուրս եկած քարոզը լսելուն, բայց Հուդան այդ բոլոր երանիներին արշանացավ, դա չօգնեց իրեն, որ մատնիշ չդառնա, որովհետև երբ քո եսը կա,
Երբ քո կամքն է քեզ առաջնորդողը, եւ ոչ թե Հիսուսին ես հետևում, որ ասեց. Ես իմ կամքը չեմ կատարում, ես եկել եմ ու իմ ուղարկողի կամքն եմ կատարում, անում եմ այն, ինչ որ իմ ուղարկողն է ինձ ասում, խոսում եմ այն, ինչ որ իմ ուղարկողն է ինձ պատվիրում. Հուդան մտածեց, ինչ կանել իմ Տերը զգուշացնում է, որ մեկը իրեն պիտի մատնի, ես կմատնեմ 30 արծաթ, ընդամենը մի ախարակաչափ տեղ, աշխարհի մասշտաբի մեջ դրեք այդ ախարակը, հետո իր կյանքի շահածի մեջ դրեք հավիտենական կորուստը, ու տեսեք Հուդան ինչ արեց. Այնտեղ մեր մեջ կան մարդիկ, որ Հուդայի նման մատնիչ եղել են. Ես ձեռք կբարձրացնեմ առանց ամաչելու, որ դատաստանին կարողանամ արդարանը. Մեր ամեն ընտեղը, որ Քրիստոսը բացահայտ մեր սրտի մեջ խոսել է, կամ մարդկանց միջոցով խոսել է, որ դա սխալ է, մի արեք, ու մենք արել ենք, ինչ ենք արել, նույն մատնիչը չենք եղել. Ուղղակի մեզ 30 արծաթ տվող չի եղել, մենք ավելի էժան մատնիչներ ենք եղել. Այս վերջերում մի քարոզիչի քարոզից մեկը հիշատակություն արեց, վրա շատ ազդեց. Ասում է, մի շատ գեղեցիկ կին ինքնաթիռով ճամփորդում, կողքը մի մարդ ա նստում, նայում ա ոտքից գլուխ, մազից մինչև ոտի թաթը, իսկ ինքնաթիռություն չունի. Ասում ա, գիտես, ես քեզ միլիոն դոլար կտամ, մի գիշեր հետս անառակություն անես. Իսկ ինքը շատ վշտանում, վիրավորվում, այդ ասում ա, ինձ ու տեղն ես դրել, այդ ինչ ես խոսում, վերջը դե ինքնաթիռ ա, տեղ էլ փոխելու բան չկա, նստած է. Իսկ ինքը մի քիչ հետո մտածում, ասում ա, մի գիշեր միլիոն դոլար, կյանքիս մեջ չեմ տեսել, թաք ունել կպահեմ, ով կիմանա. Մտածում, իրեն շատ արդարացնում, որ արժի էլի միլիոն դոլարի համար նման բանը. Մի քիչ հետո ինքը այդ մարդուն ասում ա, հա, համաձայն եմ. Ու ինչ ա լսում, գիտեք, հա, ասում ա, 100 դոլար կտա. Ու այս կինը ինքան ա փոշմանում իր այդ սրիկա արտահայտության համար, որ իրեն իր արտահայտությունը դարձրել էր 100 դոլարանոց մի բան. Երանի միշտ սատանան մեզ սենց գնահատեր, ու մենք մեր ամեն մեղքի, ամեն սխալի, ամեն թերության ժամանակ տեսնենք, թե ինքը մեզ ինչով ա խաբում, հետո ինչով ա գնահատում. Քանի անգամ ենք խաբնվել սատանայից, քանի անգամներ չենք էլ ուզեցել զղջանք, խոստովանենք, դարձի գանք, քանի անգամներ. Եթե այդպիսի անդամներ չլիներ մարդկության մեջ, այսօր հավատացեք, 100-ից չափի դահլիճները տեղ չպիտի անեին ավետարանի քարոզ խոսություն լսելու, եկեղեցու սուրբ պատարագին մասնակցելու և հոգևոր ցանկացած գործառնության մասնակցելու համար. Այսօր մեր հավաքված ու հիշատակած օրը դառը օր է, մատնության օր, այն էլ մարդ արարածը ում է մատնել, երկինքը երկիրը իր արարող Աստծո. Արդյոք նույն մատնությանը հավասար չէր, եթե մական պարտեզում արած Աթամի ու Եվայի պտխի ուտելը. Մատնությունա չէ, ինձ արարող, ինձ իշխանություն տվող, ինձ մեծ հնարավորություններով օժտող Աստծուն, ես ասում եմ, չեմ հպատակվի քո ասածի. Երբեմն նորադարձները մեզ հարց են տալիս, լավ, մարդը մեղանչեց, բայց Սատանան ինչի ա կոչվում աշխարհի իշխան, որովհետև աշխարհի իշխան Աստված մարդուն էր դրել, և մարդը իր այդ մատնության ուտելով, այդ դառը օրով իր իշխանությունը ամբողջապես տվեց Սատանային,
դուրս գալով Աստծո ենթակայությունից։ Այսօր էլ ես ու դու իշխանություններ ունենք Աստծուս տրված։ Այսօր էլ մենք պիտի հիշենք, Քրիստոսը չի ուշանալու, իր ժամանակին գալու է երկրորդ անգամ, և ամեն մեկիս անունով է կանչելու, ամեն մեկիս ասելու է, անձնապես ինչ է խոսել մեզ հետ, և մենք ինչ պատասխան ենք տվել իրեն։ Ինչ է օշտել, ինչով է օշտել մեզ, և մենք այդ բոլոր ունակությունները ինչի համար ենք օգտագործել։ Ինչ իշխանություն է տվել, և մենք կամովի ում ձեռքն ենք հանձնել։ Այսօրվա, այս տխուր հիշատակին, ես ուզում եմ, մենք երկու րոպե բոլորս լուրջ մեր գլուխը կախենք, հիշեք ձեր ծնունդի օրից մինչև այսօր, ասել եմ ու կկրկնեմ, մեր մեղաները երբեք չեն լինելու, երբեք չմտածեք, այս մի մեղան էլ կասեմ ավելորդ կլինի, մենք վախենանք, որ մեր մեղքերը շատ չլինեն, միշտ մեղագանք Տիրոջը, ինչ որ արել ես, որ Տիրոջդ կամքի դեմ է, դա քո մատնության ձևերից մեկն է, որ դու նրա արդար պատվիրանը մատնել ես Սատանայի խաբեությանը։ Մեղագանք, և թող ես մեղքերը ջնջվեն մեր վրայից էլ, մեր սերունդների վրայից էլ, որովհետև մեր մեղա չեկած մեղքերը մենք ուզած չուզած փոխանցում ենք մեր սերունդների։ Արդեն երբ մենք զղջումել ենք, էլի աթամական բնության համաձայն մեր սերունդները մեղքի բնությունը ժառանգում են, ուր մնաց թե հոժարական մեղքերը մեր շալակին պահելով, մենք մեր շառանգներին չփոխանցենք մեր մեղքերը ու դրա պատիժները։ Թողեք բոլոր են բաները, բոլոր են բաները, որ Աստծո սրտին հաճելի չեն։ Օրինակ, այս վերջերում մեր եղբայրներից մեկն էր եկել, հիշեց մի դեպք, ասում է, երբ ես նոր էի դարձի եկել, այս տասանորդի մասին կարդացի, ասում է, Աբրահամը տասանորդ տվեց Մելքիսեդեկ քահանային, ու եկել հարցրել է, այս ի՞նչ տասանորդ է, ինչի պիտի տանք, իրեն բացատրել են, որ հետո Մովսեսը օրինակ գրքում ավելի մանրամասներով գրեց, դա տալիս ենք, որ միշտ Աստված մեր խոնարհությունը տեսնի, որ մենք ընդունում ենք, Աստված ինչ տալիս է մեզ, իր ձեռքից է, ոչ թե մեր իմաստությունից, զորությունից, անճարից, և մեր խոնարհությունն ենք արտահայտում, գալիս է մի պահ, ասում է, անընդհատ հաշվեցի, տասանորդներս ինձ պետք են, ոչ տանեմ տան, ավելի լավ է, ես բանացնեմ, բանացնում է, մի օր 100 չգիտեմ քանի հազար գումար, էն էլ ծոցագրպանը դրած, ասում է, ես գողի ձեռքը հենց բռնեցի այն բանով, որ ինքը անգամ ծոցագրպանից հանել է, ձեռքի մեջ է, ես նոր եմ գրքի ընկել, որ փողը ստանում է։ Այս մարդը ասել է, որ դռները մի բացեք, իսկ թալանում են, որ իբր բռնենք։ Այս խոսքին ճիշտ հակառակ, վարորդը մեքենան քաշում ու կանգնացնում, դռները բացում է։ Ասում է, հիմա ես ու այդ գողը իրարդինք բռնած ենք, գողը իջնում է, ես էլ հետը, ուզում է փախնի, ես էլ, ու պատահում են միլիցիայի։ Ինչ նա հետաքրքիրը, որ միլիցիան ինչ հարց տա այս մարդում, ես ինչ իմանամ, դու զորովիս դրա ձեռը չես բանարել մտցրել ծոցդ, ես ոնց էդ փաստը բանանեմ, բայց ասում է հետաքրքիրն այն էր, որ այդ ժամանակ ուրիշ բանից չէր հետաքրքրում, այդ միտքը, որ տարիների տասանորդը Աստված քեզ ցույց է տվել, որ կարամ ունեցված գտնի վարկյանում թույլ տամ գողը հափշտակի, ու դու չես ուզում իմ տվածից ինձ տաս։ Կամ սիրի ում, քո Աստծո, ոնց, քո
ամբողջ հոգով, քո ամբողջ մտքով, քո ամբողջ էությամբ, մարմնով, ամեն ինչով։ Մենք այդպես սիրում ենք Աստծո։ Սիրի քո ընկերոջը քո անձիպես։ Եթե տեսեք Քրիստոսը ինչ ասեց, այս մի պատվիրանը մենք կարողանանք պահենք, աշխարհում ով ում հետ վատ կլիներ, ոչ մեկը ոչ մեկի հետ, և այդպես գնանք խորանանք մյուս պատվիրանների մեջ։ Հասարակ բաների մեջ մենք կարանք Աստված պաշտությունից փոխվենք ու դառնանք կրապաշտ։ Օրինակ, բայց երեխեն ծնվելա, բա մի աչքի ուլունք չեք կախում վրան։ Բայց ի՞նչ աչքի ուլունքը, որ կախենք։ Խաչը կախում ենք, գիտենք, որ այդ մեր պարծանքի նշանն է, մեր փրկության սյունն է, հա՞։ Ոնց որ մեր նարեկացի հայրապետն ասում, մենք խաչին ու խաչյալին չենք կարող զանազանել իրարից, որովհետև զոհասեղանն էր, որ սրբում էր զոհը, հա՞։ Եվ մեր զոհը Քրիստոսն է, զոհասեղանը խաչը, ու մենք որոշում ենք այս խաչը պատիվ տանք թե չտանք, հետո ենք մենք։ Եվ ինչի չկախենք այս բանը, կամ ասում է, «Էս ինչ մարդկանց մի թող տունդ, չար աչք ունեն»։ Բա որտեղ է քո Քրիստոսով զորությունը, որ այդ չար աչքերը քո ներկայության մեջ զորություն պիտի ունենա, չէ՞։ Կամ ասում են, «Իսկ ի՞նչ մարդկանց ներկայությունից մենք մեզ վատ ենք զգում»։ Թողեք մարդիկ ձեր ներկայությունից իրենց վատ զգան։ Կամ այդ հակառակը, հիշում եք Էմաուսի ճամփորդների կողքին Քրիստոսն ընկած գնում էր, երբ աչքերը բացվեց ու տեսան Քրիստոսն, մի խոստովանություն արեցին, ասեցին, «Մենք ճանապարհին չգիտեին, որ մեր ընկերը Քրիստոսն էր»։ Բայց մի բան, որ հոգին բորբոքվում էր մեր մեջ, գիտեին։ Քանի՞ ստեք ունեցել այդ հոգու բորբոքման պահը, հը՞, հլը ձեր բարձրացրեք, եղել ա, որ զգացել եք հոգին ձեր մեջ բորբոքվելա։ Եթե համաձայն եմ, որ շատ շատերի հետ և կարողա բոլորի հետ, այո, բայց մենք պիտի աշխատենք դա չմարենք, դա պահենք, և դա մի ձևով է լինում, որ մենք միշտ թույլ տանք մեզ խնամող, մեզ դարտիրակ, մեզ որբ չթողնող Սուրբ Հոգի Աստվածը կառավարի մեզ։ Դրա համար Սուրբ Գիրքը ասում է, «Սուրբ Հոգին մի մարեք»։ Հուդան մարել էր, չէր թողել Սուրբ Հոգին գա ու իրեն ասի, «Հարության Քրիստոսի հզոր ձեռքի տակ խոնար մնա»։ Համաձայն եք։ Հուդան գնացել էր, կլուբ էր ճարել, կուսակցություն, ինքն էլ թող լինի Հիսուսի կուսակցությունից, իսկ Հիսուսը կուսակցապետ չի, Հիսուսը երկինքը երկիրը արարող Տերն ու Աստվածն է։ Դրա համար, տեսեք, մեր ամենաթերի կարծեցյալ առաքյալը, Թովմասը, որ միշտ ասում են, չէ, թո անհավատ Թովմաս, Հիսուսը երբ երևաց, ասեց, «Արի շոշափի Թովմաս»։ Ու տես, որ իրական ես եմ, երևույթ չի, ծնրադրեց, երկրպակեց, գուցե Աննայի նման գետնով մեկ տարածվեց, ինչ խոստովանեց, «Իմ Տեր, իմ Աստված»։ Մենք մարդ ենք, մենք ավելի լավը չենք եղել, որ Հիսուսը մեզ կանչելա, և Հիսուսը բոլորիս պիտի ապացուցի, աշխարում մի մարդ չի գտնվելու, որ ասի, «Հիսուսն իմ համար փրկիչ չեղավ»։ Ինքը մեր բոլորի Տերն ու փրկիչն է, բայց միշտ մեր կյանքի մինչև վերջը այնպես դիրք տանք մեր սրտին, որ միշտ ինչ ասենք, «Իմ Տեր ու իմ Աստված»։ Ու են հզոր ոգների առաջ ծնրադրենք, համբուրենք են խոցված ոգքը, որից արյունը դուրս եկել, և այդ արյունը մեզ երբ ցողվի, մենք ինչ կստանանք, մեղքերի թողություն, թավություն,
Մենք կծածկվենք Հիսուսի արյունով, որը մեր արդարության շապիկն է, մեր սիրո հոր արչև, որը նայելով ու Քրիստոսի արյունը մեր վրա տեսնելով, ներում է շնորում է. Մեր մշտնջենական զոհ ու պատարակ եղող Քրիստոսի մատնությունը թող փառավոր մնա, որ Աստված լինելով մարդացավ, եկավ ու մեր նման մարդ արարածից մատնություն էր տեսավ ու իր սուրբ առաքելությունը ավարտեց մեզ հավիտենապես փրկություն բերելու։ Մեր ոչ մի մեղքը բարի գործերով չի ներվի, մեր բոլոր մեղքերը կներվեն ու կջնջվեն միայն Հիսուս Քրիստոսի արյունով։ Իսկ դրա արդյունք եղած բարի գործերը մեզ կլինեն հավիտենական վարդատրություն երկնքի փառքի մեջ։ Ուրեմն, այս չար օրինակները տեսնելով, միշտ զգուշավոր եղեք ձեր անձին։ Մի մտածեք, ես այսօր կանգնած եմ, չեմ ընկնի։ Միշտ Քրիստոսին կարչեք, որ միշտ ինքը մեզ կանգուն պահի, մինչև մեր կյանքի վերջը հավատարիմ պահի, առանց տրտունջների, առանց դժգոհության, առանց որևէ վայրի վերումի, ինչու՞, երկին գնանք նոր ենք հասկանալու, թե Քրիստոսը մեզ ինչ է տվել։ Հարկ նրան, հավիտյանը հավիտյաններում, ամեն։